Մենք այնքան փող չունենք, որ մենք ենք պոստերը աշխատում։ Արա։ Արա, իրակ դու մետրո գոլդեն մայելի բան, էլի։ Եթե ժամանակը մի քիչ շատ լիներ, շատ հանգիստ կարելի էր մարդկանց բացատրել։ Այդ ճիշտ չի, որ մարդիկ չեն հասկանում, շատ լավ հասկանում են։ Եթե նորմալ կարողանում ես բացատրես, շատ լավ հասկանում են։ Ահա, իմ ասած այն է, որ եթե ուզում ես տենց կոնսոլիդացիա ապահովես, պետք է նախ տենց մեծ օրակարգեր չդնես քննարկման, որովհետև դրանք հիմնականում շատ մեծ հակասություններ են առաջացնելու ու այդ տարաձայնությունները, այդ պիտակները, հա, որ մենք սովոր ենք սենց կպցնել բոլորի վրա, ուղղակի խուսափենք որոշ ժամանակ դրանից, չբաժանենք մենք ինքներս մեր մեջ, հա, մեզ արդեն բաժանում են, որ մենք էլ չավելացնենք դրան, ուղղակի տենց բաց լինենք, որ ընդգրկուն լինենք։ Իմ կարծիքով դա առաջնահերթություն է միանալու համար։ Մի բուր հայ ենք, թե միշտ Մի աշխատում կերպ իրար հետ յոլա գնանք։ Դե չուզենք էլ սա յոլա գնանք, որովհետև առանց այդ էլ շատ քիչ եկել լինի։ Պրոստը մի քանի տարվա կայուն ստերեոտիպը մի քանի կարճ ժամանակում կոտրելը շատ դժվար է լինելու։ Այստեղ պետք է շատ նուրբ, շատ ու հետո հասարակությունը շատ լարված է, շատ վիրավորված է, շատ խաբված է իրան զգում ու դու շատ դժվար ես էլի մարդուն բացատրում, որ էս են քո իմացած բանը չի, սուտը չի, կեղծիքը չի, սա լուրջ մարդիկ իրար պրոստը որոշել են, որ իրար հետ պիտի գործ անեն։ Էլի ես ու մի կողմ, ով լսում հասկանում ա, մնացածը մի կողմ ա։ Էլի ես ու մի կողմ։ Բարև ձեզ։ Այս ընտրություններին բոլորին դեմ տարբերակ ա լինելու, եթե դուք էլ եք բոլորից զզվել, կարող գնաք ասեք դրա մասին։ Հարց տուր ինձ լոքշն, вообще, եթե հարցը լինի, ես պատասխանեմ անգամ, ես էլ Այս ընտրություններին բոլորին դեմ տարբերակ ա լինելու։ Բոլորին դեմ։ Հələ համարները չեն բաժանել քարոզարշավը սկսելուց առաջ։ Ուղղակի ուզում եմ տեղեկացնել, որ լինելու ա սենց բան։ Քրվել կարելի է տալ։ Հա? Քրվել, այ որ քրվենք, անվավեր կճանաչեն։ Ավելի լավ է գնացեք, ընտրեք բոլորին դեմ։ Հոգնել եք ամեն ինչից, լավ տարբերակ կա նոր։ Ես ամեն մեկին հարց Բոլորին դեմ տարբերակ ա լինելու։ Տալու եմ, հետաքրքրասեր եմ բաժանում սաղին։ Դե հոգնողների համար ենք սարքել այդ տարբերակը, կարող կյանքում մի անգամ ընտրություն անենք, առանց իշխանության մասնակցելու։ Առանց քավոր աղբեր։ Առանց քավոր աղբեր քավորի։ Ով ում ուզի ընտրի, զինվորականը ով ում ուզի ընտրի, դասատուն ում ուզի ընտրի։ Այդ միակ անգամ կստանանք ազգային ժողով, որը որ ժողովրդի իրական ձայնը կհասնի այդտեղ։ Բայց դուք ձեր հեքիաթին հավատացիք։ Հա, բայց որ չհավատանք, ինչ ենք ստե անում։ Հերիք ա խոսակ սաղ, խոսելը հեշտ ա, ասելն ա դժվար, իսկ էդ անհրաժեշտ ա, որ չտան վաղ։ Անենց հարցեր համոզվես հերթական անգամ ասողը հեշտ ա, բայց ինչքան լավ ա, երբ ոչ մի բան է չգիտես, խախանդ ու բարետես կյանքով։ Էս Գյումրու 58 թաղամասն ա։ Իմ մոտ լավ հուշեր ա արթնացնում էս թաղամասը, որովհետև 2017 թվի ընտրությունների ժամանակ էս տարածքում քարոզարշավի պատասխանատուն ես եմ եղել։ Այն ժամանակ Ելք դաշինք կար, նենց չի շատ սրտովս էր, բայց ընդդիմությունը այն ժամանակվա հետ էլ իրանց էի օգնում, հա, տենց միշտ ընդդիմադիր լինելու խասիաթ եմ ունեցել։ Ու ինչն ա իմ սիրտը ցավացնում, որ ոնց որ 7 տարի առաջ, չէ, ոնց որ 2017-ին, 9 տարի առաջ, նենց էլ հիմա թաղամասում տեխնիկապես համարյա բան չի փոխվել։ Ու ինձ թվում ա հիմնական պատճառը, որ մարդիկ զզվում են բոլորից, էդ ա, որ տարբեր ընտրություններում իշխանության ընդդիմության տեղերը խառը փոխվում ա, բայց գետնին այս փորձերը էս նույն ձև մնում են։ Գնանք շարունակենք մարդկանց հետ շփվել։ Մենք քվեարկենք ու Ուժեղ Հայաստան, Սամվել Կարապետյան։ Ոնց որոշել եք, ոնց Հայաստանի համար ճիշտ եք համարում։ Հա, 100%, հա։ Մենք ենք, ես, ինքը, Դե քանի մատ ջահել եկան իշխանությունների գլուխ, տեսար երկրի գլուխ։ Հա, բայց ի տարբերություն այդ ջահելների, այս ջահելները ծրագիր ունեն ու կոնկրետ ասում են 100 օրում էս պիտի անենք, չլինելու դեպքում էլ պիտի մանդատները դնենք, այդքան։ Չենք մնալու դեպուտատ աշխատենք։ Մի դեպուտատ է։ Չէ, չէ։ Երեխու նման եմ, ուսումնասիրում եմ աշխարհը, հարց ու պատասխան, եթե հարցը ինձ է, Եթե ընտրություններին սաղից օգնել եք, ձեր համար բոլորին դեմ ընտրելու տարբերակ ենք սարքել։ Էլի ես ու Նիկոնով լսում հասկանում եմ մնացածը մի կողմ։ Էլի ես ու Նիկոն, մնացածը մի կողմ։ Բարև ձեզ։ Եթե ընտրություններին սաղ զզվցրել են ձեզ, բոլորին դեմ քվեարկելու տարբերակ ենք սարքել։ Խելացի։ Սաղին դեմ քվեարկելու տարբերակ ենք սարքել։ Բարև ձեզ։ Այս ընտրություններին եթե սաղ զզվցրել են ձեզ, բոլորին դեմ քվեարկելու տարբերակ ենք սարքել։ Խնդրեմ։ Ինչու համար սաղին դեմ քվեարկում։ Որ պատասխանատու քաղաքական գործիչներ ունենաք։ Գալոներն սա նույն բանն է, տարբեր։ Դե մի մենք նենց բան ենք։ Չկա, չկա, չէ, սա դուք նույն մարդիկն են։ Դրա համար դուք բոլորին դեմ եք։ Ես ոչինչ ճիշտ է։ Այդ ձեր ձենն է Նիկոլին կետ հա տենց։ Բարև ձեզ։ Այս ընտրություններին բոլորին դեմ քվեարկելու տարբերակ ենք սարքել։ Եթե սաղ զզվցրել են ձեզ, կարաք բոլորին դեմ եմ քվեարկեք, պատժեք իրանց։ Մտա աղջիկեքի վարձով իրանոցով է։ Ասացի, բոլորին դեմ եմ վարձով, ես մեկը մտա կնիկա ես մազերը ֆենում, ասում է, դրա մեջ փող կա, ասում եմ, չէ, չկա, մտե գնա։ Մենք այնքան փող չունենք, որ մենք ենք պոստերը աշխատում։ Արա։ Արա, իրա, դու մետրո գոլդեն նայելի բան։ Պատրաստ ես։ Հա։ 3, 2, 1։ Հոպա։ Դե դու բոլորին դեմ եղի։ Էլի ես ու Նիկոնով լսում հասկանում եմ մնացածը մի կողմ։ Էլի ես ու Նիկոն, մնացածը մի կողմ։ Ահա։ Հարց տուր ինձ լոքշն, вообще, եթե հարցը լինի, ես պատասխանը մանգամ, ես է Porsche։ Արագի մեջ փայլելու, թեկուզ էլ քայլելուց առաջ անցնելը բնորոշ է։ Կարելի հենց սև։ Այս գծի վրա իր ասում։ Հա, մի հատ էս վերևը, մի հատ էս գծի ներքևը, բայց այն հատվածում լարերը խիտ են։ Փորձենք ուրեմն։ Հենց այստեղ կարանք այս սրա վրա։ Հա։ Այստեղ կսեմ։ Այս բաները կախված են, հա, բան են լարերը էլի։ Խիտ են։ Իշխե չեղնի մի հատից ծածեփ կա կերտա։ Այն կողմ կտանի, այսինքն ոնց կհասնի։ Ոչեր ավելի պետք կարանեինք։ Չէ, չէ, որ ուղղությունը ճիշտ էր դա։ Зацеп կա։ Այ քու։ Այդ մեկը չեղավ։ Այս մեկը չկապավ։ Ստեղ փորձենք։ Այս ստեղի լարերը շատ են, այս մեջտեղը փորձենք։ Նա այն կողմ կտանի, այսինքն այս կողմից պիտի թողանք, հա։ Բոլոր կոմունիկացիաներն ապաշրջափակում։ Սուրճը փոխանցեք, խնդրում եմ, որպես փոխանցիկ կարմիր Դե սիգի երինգ, դիա ճղեմ գ։